Տէր, օրհնիր ինձ խորհուրդներով քո, լուսաւորիր միտքն իմ քեզ ճանաչողութեամբ, թող յոյսը քո փայլատակի իմ սրտում, արժանացրու ինձ աղօթել այդ մասին, այնպիսի խնդրանքներ արթնացրու իմ ներսում, որոնք օգուտ կը բերեն, քանզի դու ես աղօթողին աղօթք տուողը։ Ով Աստուած, գոհանում եմ քեզանից, որ արթնացնում ես իմ մէջ քեզնով զմայլուելու ուժը։ Տէր, թող որ չլինեմ սայթաքման քար իմ ընկերների համար, քանի որ ես թողել եմ աշխարհը, թող որ այլեւս հայեացքս չուղղեմ նրա եւ այն իրերի վրա, որոնք դրժել եմ քեզ ուղ տանելիս։ Տէր, քանի որ ես նոյնպէս այս աշխարհի մասնիկն եմ, թող չզլանամ երախտիքիս բաժինն իմ մատուցել քեզ, ուստի գովերգում ու փառաբանում եմ անունը քո, որ ամենաթանկ գանձն ես տուել աշխարհին։